Երևանում կատարված շրջայցերի ընթացքում ՄԱՅՄ դելեգատայի տեսախցիկը արձանագրել է մայրաքաղաքի արձանների մեղմասած ոչ բարվոք վիճակը։ Որոշ արձաններ մի քանի օր շարունակում են աղտոտված մնալ։ Ակնառու են հատկապես թռչունների կենսագործունեության հետևանքները եւ ոչ միայն։ Քաղաքապետարանից ասում են թռչունների կենսագործունեության հետևանքները վերացնելու համար գուցե օրական 4 անգամյա մաքրման աշխատանքներն էլ բավարար չլինեն։ Ամեն դեպքում վստահեցնում են արձանները պարբերաբար մաքրվում են։ Ինչ վերաբերում է արձանների հարող տարածքների սանմաքրման աշխատանքներին, ապա այդ տարածքները մաքրվում են առնվազն 1 ամսյա պարբերականությամբ։ Եթե վերջին օրերին էլ նկատվում է որոշ տարածքներում աղտոտվածություն, ապա դա կարող է վերջին օրերին նկատվող ուժեղ քամիների հետևանք լինել։